Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, ծանոթացեք Lenovo-ի հերթական հետաքրքիր նոտբուքերից մեկի հետ։ Սա Lenovo ThinkBook սերիան է, մետաղական կորպուսով, գեղեցիկ, ինչպես տեսնում եք, բավական բարակ, հիմա խնդրեմ մեզ օգնեն, որպեսզի եսպես ներկայացնեմ իր դիմացից, շնորհակալություն։ Ծանոթացեք, Core i5 processor, 10-րդ սերուն, 4 GB RAM և 1 TB կոշտ սկավառակ, 15.6 դյույմ, ինչպես տեսնում եք, շատ բարձր որակի display, Full HD, ես հատուկ միացրել եմ բավական բարձր որակի վիդեո, որպեսզի կարողանաք գնահատել նրա հստակությունը, մոնիտորը իսկապես լավն է, business դասի notebook է մետաղական կորպուսով, էստեղ լուսավորվող ստեղնաշար ունենք, ինչպես տեսնում եք, խոսքով, հատուկ գին առաջարկ 369,000 դրամ, իսկապես հատուկին առաջարկ, այս առաջարկը կարող է վստահ մրցել ցանկացած նման առաջարկի հետ, նույնիսկ շատ դեպքերում հաղթող է լինելու, քանի որ նա բիզնես դաս է, նա բարակ է, նա մետաղական է, նա գերհուսալի է և շատ բարձր որակի դիսպլեյ ունի, չեմ խոսում արագագործության մասին, որովհետև արագագործությունը էստեղ ապահովված է Core i5 processor-ով, 10-րդ սերնդի Core i5 processor-ով. Ինչպես տեսնում եք, նման տարբերակները իրենց վաղուց արդեն արդարացնում են, հատկապես եթե բիզնես դաս ենք դիտարկում, եթե մենք ընտրել ենք նոտբուք, որը պետք է երկար ծառայի և չենք ցանկանում շատ վճարել, ապա այս Lenovo ThinkPad սերիան իրեն լրիվ արդարացնում է, իդեպ նամպադը նույնպես կա, թվերը առանձնացված, որը նույնպես լրացուցիչ հարմարություն է ձեզ համար, ապառիկ և փոխանցումով նույնպես հասանելի է, նոտբուքը առկա է, կարող եք պատվիրել, շնորհակալ եմ, որ դիտում եք։